Աբա ինչու ծնվեցիր այս դառը աշխարհում, դե ասա, ինքն իրեն ավելի քան 100 տարի հարցնում է Գույնա Մարկոսյանը, նրան բոլորը աբա մեծ մայր են կանչում։ Բայց շախ չիշեր մտած ունեն։ Այ մարդ, ես իմ լավ ապրել է, իմ ուտել է, իմ խմել է, իմ երջանիկությունը, ժայել վաղթը սիղներ կանք վայլը, ինչ գլներ։ Աբային իր մանկությունն է տանջում, ամեն ինչ հիշում է շատ պարզ, 105-ամյա տատիկին այսօր որքան էլ գուրգուրեն, որբի ու սովածի իր տարիներն են աչքի առաջ։ Ես ծնվել եմ Նախճվան, հասկացա՞ր, Ղարսա Նախճվան, 10 կենկան որ գիտեմ, որ ասում են 10 թիվը, քո եմ աղթի ինչ կար։ Եթարյուր 50 տուն կար մեր գյուղում, աբան հիշում է հիմնականում անասնապահությամբ էին զբաղվում, ապահովում մեծ գերդաստանը, ծնողները Նազարեթ ու Հայկուշ, մեկ տղա ու երեք աղջիկ ունեին, տունն էլ Սարի լանջին։ Թուրքնոր եկավ ես պապ Միրյանը, ես իրի խարի, իրմանիմ հիշում ուր։ Հերսավի շենեք յաման։ Կարսի Նախճևանը բռնեց գաղթի ճանապարհը Գույնա տատիկի ընտանիքը նույնպես։ Բաբիս տղեն բետ ամսվա ամուսնացած, կնիկը, երեխեն, մետ էլ աղպերը, ընգան չուլի խիղթը։ Արպաչայի ջրերում է կործրել հարազատների մի մասին, պրկվածներով հաստատվել են Մանթաշում, այստեղ էլ կարմրուկից եղբայրն ու քույրերն են մահացել, ապա երիտասարդ ծնողները։ Նազիկես, Հերմինեն, Լուտվիգը, մերը ես վարդուտ մամուշադիր։ Մնացի ու ծաղդեր։ Ծնողների եղբայր քույրիկների մահը աբան միջև հիմա էլ սկում է, մեկ արտասվում է, մեկ զայրանում, չի մոռանում, որ փության տարիներին հոր եղբոր կնոջ անհաջող վերաբերմունքն իր հանդեպ։ Պապս էլ մեռավ, մերս էլ մեռավ, հես էլ 24 տարեկան մեռավ, ըստա մնացին հորողբորս կնգան 3 երեխա կար։ Եմ անիջած կնի դեր, բայ, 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 բայ։ Հոր եղբորս աղջիկն ասում էր ծարավ եմ, ասում էի տեսնես ինչ է կերել, որ ծարավ է, աբան դառնանում է հիմա խաշ ու խորոված էլ տան, հոր եղբոր աղջկա կերած ձուն մտքին է, ինչու իրեն ոչինչ չհասավ։ Սեբոր, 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 տանջան, կստու իրեն դուրը, դեսի գիտեմ ինչ է ենում, հարցամ ուրեմ եղե, մինչ է աստծում պար, պարկը շատ։ Երեխիքս հասել են, թասիվով, աբուրով, նամուսով, աշխատել են, հիմել են զիվարդի պես պայում են։ Գույնա տատիկը 14 տարեկանում է ամուսնացել, իր համերկրացու և բախտակցի Վարդգես Մարկոսյանի հետ, միասին տուն տեղ են դրել, միասին էլ թաղծել թողած երկրի համար։ Կեսարի աղբերը պարգում լացում էր, երկում էր ծենանումուս, երկում ու լացում էր, Նախճվանի համար։ Ամուսինն 88 տարեկանում մահացավ, աբան մեծ մայրը մեծացրել է ոչ միայն իր Սպարտակին, Գեղեցիկին, Սամվելին, Թորնիկին, Լյովային, այլև թորներին ու նրանց երեխաներին, աբան իր որ մի երեխայի տուն էլ գնա, սպասված թագուհին է։ Աբա տեղը թռնից, ինչի, այդքան գոմը կամ ողջում, աղջի ինչ կա։ 2 տարի է աբան չի տեսնում, կուրացել է, բայց բոլոր սիրելիներին զգում է ձայնով, հոտով, առանց շոշափելու գիտի, ահա Սյուզին է։ Էսի չորս աղջիկն է, Սյուզի։ Հա։ Էսի մայրին բալի բալեն է, այս երեխեն որ եկել է հոս, դասիագություն է արել Սյուզից, կալում է սարդուն հեղը, աբջան չայ գխմես, աբջան կոֆե գխմես։
Աբային ինչքան էլ սիրեն, փայփայեն, վարդի պես պահեն, չի մոռանում ջահել կյանքը սևորով անցավ։ Նրա պատմությունը ոչ միայն տանանդամները, շատերը գիտեն։ Օրեր առաջ Երևանից մարդիկ էին եկել Թաթուլ գյուղ, Աբային ցեղասպանության 100-ամյակի հուշադրամում 1 միլիոն դրամ նվիրել։ Աբան ուզում է, որ այդ 1 միլիոնով իր թաղման օրը մարդիկ գան ուտեն, խմեն։ Տնեցիներն ասում են, փողն այդքան երկար պահող չկա, Աբա, հրաշալի Աբա, քեզ մեռնել չկա։ Սուսան Բադալյան, Հակոբ Թումանյան, Առաջինալիք։